շարունակվում է 3 նամակ բելայց հեռուստասերիալը, ինչ հանգուցալուծում կստանա անայ սյուժետային գիծը։ Հեռուստասերիալի զարգացումներից հասկացում է, որ Աննան Ասկոյի աղջիկն է։ Աննան խորթ օրագրոջից վախենալով հերքեց այն հանգամանքը, որ իր այսպես կոչված օրագույրը պարբերաբար ծեծի է ենթարկում Աննային, բայց զարգացումներից երևում է, որ օրագույրը այսպես թե այնպես որոշ սերիաներից կհայտնվի բանտում։ Երևի թե մեծ հավանականությամբ Բելան կօգնի Աննային ազատվել իր այսպես կոչված հորաքրոջից, և մեծ հավանականությամբ երեխայի խնամակալը կդառնա հենց Բելան։ Բայց այդ հարցում Բելան կփորձի խանգարել Գոշը, բայց դժվար թե Գոշի մոտ ինչ-որ բան ստացվի։ Իսկ ինչ որ ժամանակ անցել, Ասկոն կպարզի, որ Աննան իր աղջիկն է, իսկ Գոշի նոր սկսած խաղը պարզ է, որ իրական չէ, և սարկած է Բելային մանիպուլացնելու և հոգեկան հավասարակշռությունից անելու համար։ Իսկ Բելան առանց խորը մտածելու մտել է այդ պատրաստած խաղի մեջ, բայց գեներալը միամիտ մարդ չէ, և մեծ հավանականությամբ Գոշի խարդախությունները հենց գեներալը կբացահայտի, թե ինչ է տևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։